Մարդնու սադանեն Մարդնու սադանեն ճամփա գերտեն Մջ ուրան սխավլ գտնին որ հեծնան զիրար Հեծնող պդի խաղ ու պարսեր Որ յապ որ խլսեր հեծնող նիչներ Շալ գողնել ներ հեծներ Մարդ կհեծնա սադանեն Խաղ կսե Հար նա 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 Har na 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 na, har na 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 na. Gertan, sadanen qase martun. Edim are ku khagin verç çıka. Mart qase. Edi har na na nene. Dar na na nen, hela yedevan çe. Sadanen qadesna çara çıka. Bezri, maç kardenkin korere. Լեզուն թարի դուս, ոդներ կթողան, կթող է պախնի, մարդու ձերքեն անջախ կազատվի։